Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն եվրոպացիները նյարդայնացած են Ադրբեջանի իշխանությունները, կարծես թե փորձում են ավելի երկար իրեն զորքերը պահել Հայաստանի Հանրապետության տարածքների մեջ, չէ՞ որ ինքը ճանաչել Հայաստանի սահմանները ու հետևաբար իր զորքերը պետք է դուրս շպրտի Հայաստանի տարածքից, դեռ մի բան էլ այն դիրքերը, որոնք երկար տարիներ եղել է ադրբեջանցներին, այդ զորքերը նաև պետք է հետ քաշվեն այդ դիրքերից, ինչու, որովհետև եվրոպացները պետք է գան այդտեղ դիտորդական աշխատանքներ տանեն, որի ընթացքում լինելու է սահմանազատումը և սահմանագծումը, այսինքն ինչպես կարող է գան գծել մի սահման, որ Հայաստանի սահմանից դեպի Հայաստան ադրբեջանական զորք կա, և բնականաբար այս ամեն ինչը Ադրբեջանի նախագահի առջև դրել է, եվրոպացի պատգամավորները մեղադրում են Ալիևին, որ նա նման ձև է վերաբերվում Մակրոնի կողմից կազմակերպված հանդիպմանը և նման ձև է վերաբերվում կայացված որոշումներին ու չի պահում իր խոսքը, նրան նաև ասում են, որ նա տղամարդ կոչվելու իրավունք չունի, որովհետև հասարակ տղամարդը, երբ խոսք է տալիս, պարտավորված է լինում այդ խոսքի տերը լինել, իսկ Ադրբեջանի նախագահը, որը պաշտոնով նախագահ է, ներկայացնում է ժողովրդին իր ինքը այդ դեպքում նույնիսկ պարտավորված իրեն չի զգում պահել սեփական խոսքը։ Հնարավոր է ինչ-որ բաներ կա, որ Ալիևը փորձում է իրականացնել և ինչ-որ բաներ կիսատ են մնացել և իր զորքը Հայաստանի ներսում պահելով, չնայած նրան, որ պետք է նշենք, որ այդ զորքը երկար չի մնալու, միևնույն է դուրս է գալու, այդ զորքը Հայաստանում պահելով Ադրբեջանի նախագահը հետագայի մասին է մտածում, այսինքն զորքը հանեմ, բա որ ինչ-որ բան այնպես չգնա և իմ սրտով չգնա այդ ամեն ինչը, գոնե զորքը կլինի և այդ զորքը հատուկ գործողության կտանեմ, այսինքն ինքը մտածում է մինչև հիմա դեռևս այդ ուղղությամբ, որ ինքը կարա իր զորքով մտնի Ջերմուկից, Նախիջևան դուրս գա, դրա համար են եկել եվրոպացիները, ասում, որ զորքը թանի, որպեսզի այդ տարբերակը դնեն մի կողմ և բացառեն, ընդհանրապես ասեն, որ Ադրբեջանի ղեկավարությունը երբեք չի գնա այդ քայլին, որովհետև զորք էլ չկա, եթե զորքը հանի, դժվար թե նորից սկսի պատերազմ, որ զորքը հասցնի այդ կետերին, իհարկե կսկսի, եթե այդ ամեն ինչը օրինակ ձախողվի, այդ բանակցությունները գնան գրողի ծոցը, Ալիևը դիմելու է հարցի լուծման իր սիրելի տարբերակներին, դիմում է զորքին, Թուրքիան մի քիչ աջակցում է և ամեն ինչ պատրաստ է, հիմա իրեն զորքերը ունեն բարենպաստ դիրքեր իրենց համար, որտեղից իրենց դիտակետերից երևում է Հայաստանի Հանրապետության շատ կարևոր և մեծ տարածքներ, այսինքն իրենք դիտարկում են անզեն աչքով մեր հողերը, մեր դիրքերը, մեր գյուղերը և անզեն աչքով, որ երևում է, պատկերացրեք այդ տեղից ինչեր կարող են անել։ Եվրոպացիները այս ընթացքում աշխատում են, որպեսզի ադրբեջանական զինված ուժերին դուրս շպրտեն այդ տարածքներից, որպեսզի կարողանան հանգիստ իրենց առջև դրված խնդիրը, դիտորդական աշխատանքները կատարեն։ Եվ այսպես ուշադրություն, վերջին շրջանում Հայաստանի իշխանությունների հայտարարությունները ապացուցում են հետևյալը, որ Հայաստանի իշխանությունները սկսել են Ռուսաստանից անջատումը և ուղևորվում են դեպի Ամերիկա, իհարկե նաև կա այսպիսի մի բան, կան բաներ, որոնք Հայաստանը պետք է ցույց տա, որ գնահատում, այսինքն Ամերիկայի երկրորդ դեմքը, որ գալիս է Հայաստան, Հայաստանին ինչ-որ բանի տեղ ա դնում, որովհետև պատկերացրեք Ամերիկան ինչ պետություն ա և Հայաստանը ինչ պետություն ա, ու գալիս ա մարդը Հայաստան են ֆոնի վրա, որ Հայաստանը կռվի մեջ ա և թքած ունի իր անվտանգության վրա, չնայած նրան, որ իր անվտանգությանը ինչ-որ մեկը հլը թող փորձի կպնի, տեղում կվերացնեն, ուզում ա մարդ լինի թե պետություն, սա մի կողմ, բայց այդ մարդը գալիս ա Հայաստան են ֆոնի վրա, որ կարող ա Ադրբեջանում հակա ամերիկյան ինչ-որ
ծրագրեր սկսեն իրականացնել, բայց գալիս է Հայաստան, ու Հայաստանի իշխանությունը, ժողովուրդը, բոլորը պետք է գնահատեն այն մարդկանց, ովքեր որ գալիս են Հայաստան, իօքուտ Հայաստանի ինչ-որ բաներ անելու։ Ռուսաստանի փոխվարչապետն էլ այդ ընթացքում եկավ, ինչ արեց։ Ռուսաստանի Դաշնությունից մինչև հիմա լսում ենք մեղադրանքներ, մեղադրանքներ դեպի Հայաստանը, որ գիտեք ինչ կա, Ռուսաստանը այսքան Հայաստանի համար անում է, Հայաստանը չի գնահատում և Հայաստանը չի ցանկանում միանալ ռուս-բելարուսական միութենական ծրագրին, դառնալ Ռուսաստանի Դաշնության կազմի անդամ։ Հայաստանը չունի անվտանգության համակարգ, Հայաստանը անվտանգային բոլոր իր ծրագրերում խոցել է, մի խոսքով Հայաստանին սարքում են պետություն, որը իր գլուխը չի կարող պահել, եւ այդ պետությանը տալիս են ընդամենը մեկ ելք, այդ ելքը Ռուսաստանի Դաշնության կազմի մի մաս դառնալն է, Ռուսաստանի տիրապետության տակ ծնկի գալն է։ Ամերիկան չի ասում արի միացի ինձ, Ամերիկան չի ասում Ռուսաստանից հեռացի, ասում է դուք հապկի անդամ եք, Ռուսաստանի հետ ունեք ռազմավարական պայմանագիր, հարգելիներս գնացեք ձեր հարցերը այնտեղ լուծեք, բայց ինչ վերաբերվում է Ամերիկային, Ամերիկան կշարունակի Հայաստանին իր չափով աջակցություն տրամադրել, գերիների վերադարձը մեծ աջակցություն էր, եւ պատկերացրեք այդ գերիների ծնողների վիճակը, ինչքան էին սпасել եւ ցավ են ապրում նրանց համար, ովքեր որ չվերադարձան տուն, եւ իհարկե ամենամեծ խորին ցավը բոլոր զոհերի համար, որոնք ուղղակի կարող են չզոհվել, երբ մենք ունենայինք հակաօդային պաշտպանության համակարգեր։ Մեծաթիվ զոհեր տվեցին օդը չփակելու պատճառով։ Օդը փակելը միայն խոսքեր չէ, դրա համար արվում է կոնկրետ process, եւ այդ ամեն ինչի համար նախ եւ առաջին հերթին օդը փակող տեխնիկա էր պետք, եւ մենք այդ տեխնիկան չունեինք, պետք էր այդ տեխնիկայի համար գնային բանակցություններ վարելու երկրի իշխանությունները տարբեր երկրների հետ, որոնք արտադրում են նման տեխնիկաներ։ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանին շատ սահմանափակ քանակով է վաճառել, եւ դրա պատճառով Հայաստանը լիարժեք չի կարողացել իրականություն դարձնել այդ ամեն ինչը։ Հիմա Հայաստանը եւս ունի այդ խնդիրը, որը ամենածանրն է, եւ մենք հիմնականում զոհեր ենք տալիս դրա պատճառով։ Մենք չենք ուզում տղաներ կորցնել միայն նրա համար, որ չունենք հակաօդային պաշտպանողական համակարգ։ Այսօր Ուկրաինան ունի ամեն ինչ, բայց իրենք չունեն մեր բանակի նման բանակ։ Իրենք զինվում են, իրենց տալիս են ամեն ինչ, իրենց ֆինանսավորում են, իրենց աջակցում են, օգտում են, իրենց համար անում են ամեն ինչ, բայց իրենք միևնույնը էլի բողոքում են։ Տվեք Հայաստանին հակաօդային պաշտպանության համակարգեր ու տեսեք, թե տվյալ տարածաշրջանում ինչպես է խաղաղություն տիրում։ Ադրբեջանը ռիսկ չի անի հարձակվել, որովհետև ինքը գիտի օդային տարածքը Հայաստանի փակ է, եւ ինքը օդով